Ողջույն քաղցած սպասմեն հարթման շրջանակներում այսօր մեզ համար համաձայնել է պատրաստել The Boeing Orchestra Band-ի մեներկիչ Հովհաննես Արշակյանը, հետևեք մեր հարթմանը։ Он чёрный. Он горячий. Он настоящий. Он любимый. Любимый Либо. Мой кофе. Անուշիկս արդեն գալիս է։ Ինչ ցանկանայիր որ բերեի։ Ուրեմն տակ, կբերես հյուսիսատլանտյան լոսոս, թայլանդական բրինձ, կաղամ բրոկոլի հունգարական, ֆրանսիական գինի կվերցնես, աչափի բերքից, ու 90 թվից վերև չլինի, ու ալյուր չմոռանաս։ Իսկ ինչ ալյուր, կանաբայի հարավում աճեցրած սորենի ամուր տեսակներից ալյուր։ Ոչ քաղցրես, մարանի կալուր։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։ Совсем я созрел для решений притворяться устал от таких отношений натуральный во всем и таким будет ужин я добавлю его он для этого нужен кетч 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 женщина слушай мужику нужен настоящий ужин либо экзотика Америки дыхание Африки магия Азии кофе из лучших кофейных регионов мира. Либо. Кофе трех континентов. Ողջույն Հովհաննես. Բարո ձեզ. Քաղցած ենք. Շատ ուրախ եմ, որ քաղցած եմ. Կարո՞ղ եք մեզ կերակրել այսօր, պատրաստել, հա? Սիրով. Բայց ներս չգանք, էլի մի պահ այսպես էսթետիկայի մասին խոսենք ձեր շքամուտքի։ Խնդրեմ։ Էս ինչ վիճակ է։ Դե դա իմ պրոբլեմը չի, ինստա։ Հասկանալի է, հա։ Համենայն դեպս մեր դրան բան էլի հայիպես մեր կվադրատը մենք սարքել ենք նորմալ։ Հասկանալի։ Սկսել ենք սարքել ու կիսատ ենք թողել։ Բարձր, ես կարծում եմ, որ մոտ ապագայում հասկացանք, որ մեր դիմացը սարքելուց հետո հասկացանք, որ ամբողջ չենք կարող էլի։ Ես կարծում եմ, որ մոտ ապագայում քաղաքապետի ընտրությունները են սպասվում Երևանում եւ նա ով ցանկանում է ընտրվել, միգուցե կարգի բերի, բայց նաեւ գազի վարչությանն եմ դիմում, որ այս վիճակը սրան լուծում տան։ Ինչ որ շատ հակայստ է։ Թող տան։ Թողտան եւ չուզողը։ Լավ, ախորժակներ չփչացնենք պատմանելով, գնանք ներս, հասկանանք ինչ եք պատրաստելու եւ հասկանանք ինչու Boeing Orchestra, Boeing Band, Boeing Orchestra, հա։ Boeing Orchestra, նախ առաջին ասեմ, ինչի Boeing Orchestra։ Boeing-ը մեծ է, հա։ Հա, նախ մեծ է, հետո թրիշկի հետ կապված, մենք սկզբանե որ մտածում էինք ինչ կարելի է խմբի անուն դրել, մտածեցինք այնպեսի անուն դնենք, որ մարդկանց արդեն ծանոթ լինի։ Հետո դե ասոցացվում էինք ինքնաթիռի հետ, բայց հետո երբ որ սկսեցինք մի երկու ֆիլմ նաև անել, կարճամետրաժ ֆիլմեր, եւ պետք է ուղարկեինք մրցանակաբաշխության, այդ անունի հետ մտածեցինք, որ կարող է պրոբլեմ ինչ-որ լինի։ Ետառը հանեցինք Boeing-ի եւ դառնա Boeing-ը։ Boeing-ը ընկերությունը ասի՝ միատեկի տեսի՞ք։ Դա միգուցե այտենս պրոբլեմը լներ, իրան սարքեցինք Boeing, որպեսզի ձայն ա ինքը նշանակում, դե գիտես։ Հասկացա։ Հովհաննես, գնանք դեպի մանկություն եւ պարզենք, ինչու հայտնվեցիք այսօր երաշտական ոլորտում, ինչու երկեցիք։ Գնացինք դեպի մանկապարտեզ։ Գնացինք դեպի մանկապարտեզ։ Ես իրոք Գյումրիի մանկապարտեզ։ Գյումրիի մանկապարտեզ, ես գյումրեցի եմ։ Փոքր տարիքից իրոք Հայաստանը ուրդուց կլնի, հա, ոնց է։ Հայաստանը ուրդերից կերնի։ Ուրդերից կերնի։ Ես փոքր տարիքից իրոք երկել եմ, թե մանկապարտեզում, թե դպրոցում, թե բան եւ այլն շարունակական, փոքր տարիքից մամաս միշտ ուզեցել է, որպեսզի ես զբաղվեմ երաժշտությամբ, չնայած որ մեր գենետիկայի մեջ այդպես երաժշտական ինչ-որ շատ մեծ տվյալ ունեմ։ Ձեր նախնիներից ոչ ոք երաժիշտ չի եղել։ Ոչ, երաժիշտ չի եղել եւ երաժշտությամբ այդպես չեն էլ զբաղվել։ Մայրս է շատ երաժշտանը, ու ոչ մենակ երաժշտությանը, ընդհանրապես կրթությանը շատ մոտ կանգնած մարդ, այդպես փորձելա, որպեսզի մշակույթին ավելի մոտ լինենք։ Մոտ լինելով սիրեցինք այն ինչով զբաղվում եմ,
ու շարունակեցի Փառք Աստծո, շատ շնորհակալ եմ ծնողներիս։ Դպրոցը ավարտեցիք եւ Երևան կոնսերվատորիա։ Դպրոցը ավարտեցի Երևանի պետական կոնսերվատորիա, ծառայել եմ եւս Երևանում, այո, ու ապրում եմ Երևանում արդեն 13 տարի։ Ինչպիսին էին ուսանողական տարիները Երևանում։ Սոված ուսանողական տարի։ Հա։ Դե մարդիս ուսանողական տարիները պետքա սոված լինի։ Խաղցած պետք է։ Նայած ինչ սովի մասին է խոսքը, մարդկակրթության նկատմամբ ասով ունենում, ես խոսում եմ Բարիս Բունի մասին։ Դժվար է երեկ Երևանը փաստորեն։ Բայց ես ուրախ եմ, որ անցել եմ այդ նման ճանապարհը։ Օրինակ թատերականի ուսանողները, ես գիտեմ ինչպես են դրան վաստակում։ Գնում են երեխաների միջոցառումներին, այսպես զվարճացնում են, մի խոսքով իրենց փորձում են այսպես դերասանական արվեստը փորձում են օգտագործել ռեստորաններում, միջոցառումների ժամանակ, ընդհանրապես կարողանում են գումար վաստակել։ Իսկ կոնսերվատորիան ինչպես։ Տեսեք, ամենայն դեպս ես մինչև նույնիսկ կոնսերվատորիա ընդունվել արդեն նվագում էի սիմֆոնիկ օրկեստրում, Գոհար սիմֆոնիկ նվագախումբ կար։ Գոհարում։ Հա, վարձատրվում էի շատ լավ։ Ես այնտեղ ոչ սովի մասն եմ խոսում։ Փոքր տարիքից դե չէր հերիքում։ Լուրջ։ Հա, դե ինքը շատ, ես շատ ծախսող եմ, Սուրճան, հեսա կտենաս։ Ահա, լավ։ Այսօր ծախսերը մենք ենք վերցնում մեր վրա։ Խնդրեմ։ Չի լինի նման բան, որովհետև դուք ինձ հյուր եք, այսօր համենակ։ Լավ, դրա մասին հետո կխոսեմ։ Մի խոսքով, ես աշխատել եմ շատ փոքր տարիքից, 14-15 տարեկանից, զբաղվել եմ իմ աշխատանքով Փառք Աստծո, բացի Կոհարից նվագելուց, նվագել եմ նաև երիտասարդական նվագախմբում, ես երաժիշտ եմ կրթությամբ։ Այդպես։ Իսկ որ գործիքն եք տիրապետում։ Ահա, բրավո։ Տանը կա հոբոյ։ Ունեմ, այո, բայց պահած եմ մի տակտեղ։ Պետք է գտնեմ։ Հետո հասկացաք, որ պիտի երգեք։ Մեր ներքիշները ավելի շատ դրամ են վաստակում։ Համատեղել եմ ես։ Ես համատեղել եմ, համ երգել եմ, համ նվագել եմ։ Ինձ օգնելա գործիքը, որպեսզի երաժշտությունը ավելի լավ զգամ ու ինձ մինչև օրս օգնում է։ Ո՞վ է այնտեղ աղմկում։ Բալիկս։ Քանի տարեկան է։ 5 ամսեկան։ Լուրջ, փոքր բալիկ շատ փոքր է։ Բրավո, նոր եք ամուսնացել ապաստան։ Եվ նոր չեմ ամուսնացել, արդեն 5 տարի է։ Բալիկս նորացնվել։ Աչքներդ լույս։ Շնորհակալություն, մերսի։ Եվ երաժշտություն սիրում եք։ Ինձ թվում է, այո, ամենայն դեպս գայրանները։ Այո, գայրանները լավ է, լավ է լսում։ Լավ, ինչ ենք այսօր միասին պատրաստելու։ Գյումրվա ավանդական։ Չէ, ես անկեղծանում։ Կոնսեր քալքալա, հա, ճիշտ եմ։ Չէ, տան պայմաններում հնարավոր չի։ Ամենայն դեպս ես չգիտեմ, որ տան պայմաններում հնարավոր է։ Բայց սիրում եք այդ քալլան։ Դե հյուրասիրել եմ սիրում ավելի շատ։ Չէ, դուք այդ քալլան սիրում եք ընդհանրապես։ Ինքը մի քանի տեսակի միս կա իր մեջ, այո, տեղեր կա, որ համով է, իրոք։ Գյումրիում համեղ են պատրաստում։ Այո, Գյումրիում համեղ են պատրաստում, որտեղ դա Գյումրվա ուտեստա։ Էլ ունի ուրիշ ուտեստներ կան։ Բուղլամա։ Բուղլամա։ Այո, բանրխաշ, շատ ուտեստներ։ Բանրխաշ փորձել են, գիտենք։ Հա, համեղ։ Բուղլամա ոչ։ Հա, բուղլաման էլ ինքը։ Ինչ է իրենից ներկայացնում, բուղլամա ենք սարքելու այսօր։ Չէ, բուղլամա չեմ կարող ես սարքել, ես անկեղծանամ, ես խոհանոցում չեմ փայլում։ Բայց բեմում փայլում եք։ Չէ, համենայն դեպս խոհանոցում բաբշե չեմ փայլում, բեմում գոնե շորով, միկրոֆոնով, բակնոցներով փայլում։ Չէ, խնդրել եմ ինձ հուշեն ինչ կարելի է սարքել, որ հետաքրքիր լինի։ Ձեր կինը։ Այո, կինս։ Ինձ հուշելա, որ պետքա ես պատրաստեմ, անունը մոռացել եմ ինձ, բայց իսպանական ուտեստա ինքը։ Պայելո։ Պայելիա։ Պայելո։ Պայելիա։ Ինձ հուշելա, որ պետքա պատրաստենք իսպանական պայելիա, բայց իրոք Իսպանիայում ծովամթերքները շատ են օգտագործում այդ պայելիայի մեջ, մենք այսօր շատ չենք օգտագործի, որովհետև ես բացարձակ չեմ ուտում ծովամթերք, գոնե ձեր հետ փորձեմ մի քիչ։ Ո՞նց կարելի է ծովամթերք ուտել։ Դե ո՞նց կարելի է խոզի միս ուտել։ Լավ, ինչով է առանձնանում ձեր բենդը։ Ինչպես։ Ինչով է առանձնանում ձեր բենդը։ Ես գիտեմ, որ շատ եք կազմը շատ է։ Ինձանով առանձնանում։ Ձեզ նոր ձեր ընկերների միասում են բենդից։ Չէ, ինձանով առանձն չէ, շատ բան է իրավիճակը։ Ես Դե առանձնանալու մասին չեմ կարող ասել ինչով առանձնանում, համենայն դեպս փողային գործիքները մեր մոտ գերակշռում են, ոչ մենակ փողային գործիքները։ Ռեինկարնացիայի մոտ էլ է շատ կարծեմ, թե ձեզ մոտ ավելի շատ է։ Չէ, մեր մոտ բացի փողային գործիքներից նաև ժողովրդական գործիքներ կա, ժողովրդական փայտա փողային գործիքներ կան նաև, փողային գործիքները բացի
բղնձափողանից լինում եմ փայտյա։ Ահա։ Այո։ Ոչ այն տարբերություններ կա, միգուցե չկա, միգուցե շատ կա, միգուցե ամեն մարդ իր ճաշակով է թելադրում, ինչ որ համեմատականներ երբեք չեմ դնում։ Բարձր, լավ, ուրախացնում։ Ես կասեմ, բայց հաղորդման երկրորդ հատվածում կասեմ ինչով է առանձնանում, եւ հիմա այսպես դուք շատ լավ այսպես վերելք եք ապրել, հա, եւ ապրում եք, շատ մեծ բանջարք ունեք, բայց մենք քաղցած ենք դրա մասին ավելի ուշ խոսենք, ես առաջարկում եմ միասին գնանք մոտակա սուպերմարկետ, գնումներ կատարենք, եթե հարկավոր է։ Այո, հարկավոր է մի քանի բան։ Օրինակ ի՞նչ։ Չգիտեմ։ Չգիտեք, հա, ձեր կինը պետք է սովորաբար այդպես է, ձեր կինը ցուցակը տալիս է։ Ինձ հազվադեպ են ցուցակ ուղարկում, որտեղ ես լավ չեմ մթերքները ընտրում։ Ուհու։ Բայց ինչ որ մթերքի հետ կապված չի, անզերոցի։ Այդքան անկեղ չի կարելի լինել։ Ինչի՞։ Եթերում հատկապես։ Հատկապես քո ձեր եթերում, ինձ թվում է անկեղ չի։ Հա, պետք է անկեղ, բայց այդ չափ, որ ես լավ չեմ կարողանում առևտուր անեմ։ Հա, ես իրոք լավ չեմ կարողանում մթերք ընտրեմ, ինձ թվում է։ Ժամանակ ունեք, կսովորեք դուք բավականաչափ երիտասարդ։ Գնացինք։ Գնացինք։ Բայց լուրջ է, դից բաներ, ինչ ես ասած։ Բայց ի՞նչ կա, չէ, իրոք չեմ կարող։ Ես բաները դեռ չեն ուտում։ Հա, վատ բաներ ասած։ Երբեք չեն ուտում։ Հնա, խնդում են։ Ճիշտ եմ ասում։ Երբեք, երբեք ոչ մի բան չի ուտում։ Ձմերուկ երբեք չեմ առել քաղցեր ու կարմիր։ Հակուստ ես կարողանում լավ ընտրել։ Հակուստն էլ, հա, տեսողական է շատ, դրա համար եմ կարողանում ընտրել։ Լավ գնացինք։ Գնացինք, գնացինք։ Ես կսորացնեմ քեզ էլ։ Լավ լոլիկ ընտրել։ Անպայման, անպայման։ Մենք գտնվում ենք ձեր բակում։ Այո։ Ինչ հետաքրքիր է, գումրված ձեր բակը տարբերվում է Երևանյան բակերից։ Ընդհանրապես բակային մշակույթը գումրվա եւ Երևանի։ Քանի որ ես Գյումրիում եմ ծնվել, իմ բակը իմ համար ամենաթանկն է։ Ամենաթանկն ու ամենահարազատն է։ Որ մայլակ ապրիս, տենց են, չէ՞, հարցնում։ Այո, ես ապրել եմ Պալիգոններ, այսինքն Շիրակացի փողոց։ Իմ ծնվել եմ ու մեծացել եմ ու ապրել եմ այնտեղ, մինչև որս մեր։ Ես Սլաբոդկա։ Սլաբոդկա։ Սլաբոդկան գիտեմ, լավ։ Լսել եմ, անընդհատ լսում եմ։ Ինչոր տարբերություն, դե թաղերի տարբերությունը որ թաղից էս, այդ բոլոր տեղերում կա, ինձ թվում է, թե Գյումրիում, թե Երևանում, թե Կիրովականում, նորմալ երևույթ է։ Քաղաքից դուրս նոր գյումրեցի ենք, Կիրովականցի ենք, Երևանցի ենք։ Բայց թաղերում կա նման բան։ Զեյթուն, Կոմիտաս, երրորդ մասը։ Բայց դուք չեք հասցրել բակում խաղալ, թե հասցրել եք։ Չէ, հասցրել եմ ու շատ։ Շատ-շատ, շատ-շատ միջ դուրսն եմ եղել։ Այդ դեռ հեռախոսը չկար այն ժամանակ։ Այն ժամանակ չկար հեռախոս ու շատ լավ էր, որ չկար հեռախոս, մենք միջ դուրսն էինք։ Նույնիսկ այդ պատմությունը պատմեմ, մի անգամ եղավ հայրս եկավ տուն երեկոյան աշխատանքից հետո, ես տանն էի։ Ինձ ասեց, «Էս ի՞նչ ա եղել, հիվանդ չէ»։ Տանը տղերքը դուրս են, հա, ո՞й, ես այսօր տունն եմ մնացել, ի՞նչ է, չէ՞ դուրս գնա։ Այդ մշակույթը մեր մոտ եղել է դրսում, ինչ որ դպրոց անցնելու, շատ ուրախ եմ, շատ լավ է։ Համարցակ ենվել եք, հասկացա, որ ձեր մեքենան։ Հա, իմ մեքենան է։ Գնացինք։ Գնացինք, խնդրեմ։ Boeing-ով չեն գնում, պաստորեն։ Չէ, Boeing-ը բան է։ Մոտիկ տեղեր Boeing-ով չեն գնում, սուլջ։ Ահա, եւ ինձ հետաքրքիր է, արդյոք այս մեքենան ձեզ հաճախ է Գյումրի տանում, թե ոչ, այդքան հաճախ է գնում։ Վերջերս ցաուկ սրտի հաճախ չեմ գնում, ծնողներս էստեղ։ Ինչու Հովանես, ինչ։ Ծնողներս էստեղ չեն, այնց միացյալ նահանգներում։ Ոչ, Ռուսաստանի միացյալ նահանգներում։ Բարձր։ Հաստատ չգիտեք ճանապարհը լավ վիճակում է թե վատ։ Չէ, գիտեմ, վերջերս գնացել եմ, բայց հաճախականության մասին է, եթե խոսքը հաճախականությունը քիչ է, որովհետև աշխատանքը չի թույլ տալիս հաճախ գնամ։ Բայց ճանապարհը արդեն ահագին բարվոք վիճակում է գտնվում, այդ Խարկասը, այնտեղ Խարկասը մի հատված կա, որ սարսափելի էր Գյումրի մտնելուց։ Հիմա արդեն լավ է, հավատա։ Իսկ սովորաբար ուր եք սիրում գնալ, Երևանում կամ Երևանից դուրս, քաղաքից դուրս ուր եք գնում կամ երկրից դուրս մեքենայով։ Մեքենայով երկրից դուրս վերջերի 2 տարին չեմ գնացել։ Ուհ։ 2 տարի առաջ էլ գնացել եմ, էլի ոչ շատ հեռու։ Ոնես ինչ որ օրիգինալ կերպ է կամրակապվել։ Հա, ես միշտ
տենց ավելի ապահով է։ Հասկանալի։ Իսկ ինչ երաժշտություն եք մեքենայում լսում։ Ախ ընտրում եք ռադիո եմ լսում։ Ոչ երաժշտություն։ Ես երաժշտության մեջ նախընտրած ոչ չունեմ, հավատացեք։ Չի կարող պատահի։ Այո։ Չեմ կարծում, որ կոնսերվատորիայում սովորած այնտեղի մշակույթի իմացող մարդը անճաշակ բաներ լսի։ Դե համենայն դեպս ես ամեն ինչ լսում եմ ռադիոյով, ինչ տալիս են, ինձ հետաքրքիր է մարդիկ ինչ են լսում։ Չեմ ֆիքսվել ինչ լսեմ, որտեվ երաժշտության մեջ եմ ամբողջ օրը ու հոգնում եմ շատ երաժշտություն։ Լրությունը ձեզ համար լավագույն երաժշտությունն է։ Հավատացեք, այո, ոնց որ հանգիստը, пассив հանգստը սիրար եմ ես շատ։ Հասկացա։ Հովանես, մեր հարթման այս հատվածում միշտ հետևյալ հարցն ենք հնչեցնում. Ինչը կարելի է փոխել մեր երկրում, որպեսզի մեր կյանքը մի փոքր ավելի բարելավի։ Ձեր կարծիքով ի՞նչ գերխնդիր ունենք։ Սուրեն ջան, ինձ թվում է վստահ ավելի շուտ կարամ ասեմ, որ պետք է շատ ավելի ուշադրություն դարձնենք թե մշակույթին, թե կրթությանը, որովհետև միրգը համով է, երբ որ կորիզը պինդ է, այսինքն այս պարագայում կորիզը կրթությունն է իմ կարծիքով։ Կրթությունը շատ կաղում է և ինչ կարծիքի եք, վերջերս քննարկում է, որ բուհերը տեղափոխեն Երևանից 20 կիլոմետր հեռու աշտարակ։ Ձեր կարծիքով դա ճիշտ որոշում է։ Տեսեք, ինչ որ որոշումը դեռ չկա, քննարկում են։ Նման քննարկային հանել հարցը։ Նման քննարկումներ ես լսել եմ նույնիսկ, որ Գյումրիում են տեղափոխելու ինչ որ հաստատություններ, իրա մեջ հետաքրքրությունը նրանում է, որպեսզի զարգացնեն մնացած քաղաքները, միգուցե այդ ամիտքը, որը գովելի է, որովհետև Երևանում այսօր բոլոր համայնքներից, քաղաքներից շատ ուսանողներ գալիս են սովորում։ Պատկերացնում եք կոնսերվատորիայի շենքը աշտարակի տարածքում։ Հա, չեմ պատկերացնում։ Մենք եթե եկել ենք Երևան, ուրեմն Երևանից կարելի է գնալ աշտարակ։ Ես կարծում եմ, որ կոնսերվատորիայի մշակութային ուղերը համենայն դեպս, եթե կառուցվել են քաղաքի կենտրոնում, ուրեմն լուրջ մտածել են դրա մասին, եւ այստեղ նաեւ միտում կա երևի այդ շենքերին տիրանալու, դա եւ վատ կողմ այդ ամենի։ Ես ձեր հարցին քաղաքական աստար չտալու համար ես էլ չեմ գալիս։ Դրա համար նման կերպ եմ պատասխանում ձեր հարցին։ Ուղղակի բիզնես է։ Դե, բան չեմ կարող ասել։ Չեմ ուզում մտածել, որ մեր մշակույթային կոթողները կամ մեր մշակույթային տներին նման ձև կարելի է վերաբերվել կամ կվերաբերվեն։ Ես շատ լավատես մարդ եմ։ Ես նույնպես, այո։ Լավ, կարծես արդեն հասնում ենք, հա, այստեղ սուպերմարկետ կա։ Այստեղ։ Նկարանումը կշարունակենք սուպերմարկետում։ Գնացինք։ Ահա, սկսեցինք։ Այո, սկսեցինք։ Գնացինք։ Վանջարեղենի բաժնում գնում ունենք։ Այո։ Եվ ի՞նչ է մեզ հարկավոր, Հովանես։ Լոլիկ վարունգ։ Ահա, դուք ասացիք, որ չեք կարողանում լավ լոլիկ ընտրել։ Հա, ինձ թվում է կօգնեն մեզ։ Ես էլ եմ կարծում, որ կօգնի։ Մեզ լավ լոլիկ տվեք։ Մեզ լավ լոլիկ կտա։ Ինչպես տարբեր լոլիկը, լավը որն է, վատը որն է։ Գնային առումով կարող եք տարբերել, բայց համայնքն էլ կարելի առաջարկել դաշտինը շատ համով։ Դաշտինը շատ համով։ Դաշտինը, եթե համով է, դաշտինը։ Հովանես, ցուցակը կասեք։ Այո, կտրած հաց, լոլիկ, վարունգ, ծաղկակաղամբ, կծու պղպեղ, գարող, ֆետա պանիր, 1000 Վանջարեղենի բաժնում բավականին շատ գնումներ ունենք։ 1000 այ տեսնում եմ այստեղից, քանի հատ 1000 է պետք մեզ։ Քանի 1000 է պետք։ Չի, քանի 1000 է պետք, ինչքան շատ, այդքան լավ ինձ թվում։ Նեմի 3 հատ, 4 հատ։ Ես կարծում եմ շատ է։ Ներողություն, հա։ Դե 2 հատ ուրեմն։ Լավ, Վանջարեղենի բաժնում գնումները կատարեք, շարունակենք, լավ։ Մեզ ֆետա պանիր հարկավոր։ Ֆետա պանիր կտաք մեզ։ Այո։ 3 տեսակի ասացիք, հա ունեք։ Հա, ունենք բասկական, ունենք գերմանական եւ հունական։ Ո՞վ լավ, լավը տվեք, լավ։ Ամեն լավը ո՞նն է։ Նորմալ։ Մի քիչ 1 կիլո ենք տուտա։ Հա, մի կտոր տվեք։ Լավ։ Հովանես, շնորհակալ ձեր գնումները, Դավիթի հետ դրամարկի մոտ սպասում ենք ձեզ, լավ։ Բարի։ Հետո զատ
Հովանես, առաջարկում եմ վճարել։ Չէ, շնորհակալություն։ Իրոք է ծովամթերք չեք գնել։ Գնել են։ Արդեն գնել։ Դա արդեն գնել է։ Որտեւ ինձ թվում է ծովամթերքը բավականին թանկ է եւ դժվար 6511 գրամով։ Չէ, գնել են, ես ասացի, որ չեմ կարողանում գնումներ լավ անեմ։ Լավ, շնորհակալություն։ Ձեզ էլ շնորհակալություն։ Հովանես, ներկայացնեմ ձեզ Լեբո սուրճի աղացած տեսականին, որը մշակվում եւ աղացվում է հատուկ տեխնոլոգիայով։ Հատիկավոր էսպրեսո սուրճը իր համային որակական հատկանիշներով, ինչպես նաեւ անհամեմատ մատչելի գնով բացահայտում կլինի էսպրեսո սուրճի սիրահարների համար։ Ներկայացնեմ Տորաբիկա կապուչինո 3-1-ում լուծվող սուրճը, որը ունի 100% բնական բաղադրիչներ եւ իհարկե համային յուրահատուկ եւ անմոռանալի հատկանիշներ։ Coffee Joy թվասկաբլի թիթ արտադրման տեխնոլոգիա եւ հատուկ բաղադրիչների շնորհիվ ունի անկրկնելի համ։ Լեբո սուրճ երեք աշխարհամասերից, Հովանես, կարծում եմ սուրճ ըմբում եք։ Շատ եմ ըմբում ու շնորհակալություն, այս սուրճ շատ եմ սիրում ես։ Այսքան շատ բերել ենք, որովհետև ձեր բենդը մեծ է։ Մերսի շատ։ Հովանես, համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավոր վածեն, մաքուր եւ տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը Սպարողին է ներկայացնում ձավարեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին։ Ուշադրություն, այստեղ ձեզ համար պաքսիմատ ենք բերել, որը պատրաստվում է թարմ հացից, այլ ոչ թե հացի մնացորդներից։ Մարանիկ ընկերությունը արդեն 20 տարի հայկական շուկայում է, կարգախոսը կարծում եմ հիշում եք։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Գեցեք, սիրով նվիրում ենք։ Շնորհակալություն, մերսի, որ շատ եք բերել, մեր բենդը մեծ է։ Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադա մայոնեզն ունի գծված նուրբանբ, ուստի այն կարելի օգտագործել տարբեր աղցաններ պատրաստելիս։ Ցանկացած աղցան Սլաբադա մայոնեզի հետ կդառնա նուրբ եւ համեղ։ Սլաբադա բուսարեղներն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչ 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մութ գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Իսկապես Հովանես շատ որակով է, սիրով նվիրում ենք։ Շատ շնորհակալություն, Սուրին ջան, մերսի շատ։ Ահա, շարունակենք։ Շարունակենք։ Կամ սկսենք արդեն պատրաստել, հա։ Այո։ Որ նոտա ենք սկսում։ Նոտան կարևոր չէ, կամերտոնը լայ է, չէ՞ խփում կարծեմ, հա։ Լյա նոտա է։ Իսկ ձեր սիրելի նոտան որն է։ Իմ սիրելի նոտան հենց լյանը։ Լյա։ Հա, քանի որ երկար տարիներ հենց լյա նոտայով եմ սկսել ես իմ աշխատանքը։ Ինչ ենք անում։ Անում ենք հետեւյալը։ Միշտ տարօրինակ ամուսին եք, ինչու՞ չցանկացաք, որ ձեր կինը օգնի ձեզ։ Ինքին երեխայով է զբաղված։ Համել, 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 համել։ Ուրեմն կտրատում ենք սոխը, սխտորը։ Շատ լավ։ Մի փոքր պատմեք այն ամենայնիվ ձեր ընտանիքի մասին, որտեղ ձեր կնոջը ծանոթացել։ Իմ կնոջը ծանոթացել եմ կոնսերվատորիայում երևի։ Այո, կոնսերվատորիայում։ Երաժիշտ է։ Այո, նա երաժիշտ է։ Boeing, դասավանդում է։ Թե Boeing Band-ում է։ Չէ, Boeing Band-ում, եթե նկատել եք, բոլորը տղաներ են։ Երկու հատ աղջիկ ունենք։ Մեկ-մեկ մեր համերգներին գալիս մեր։ Ես քիչ առաջ տեսա Հոլովակիայի նայում, որտեղ ջութակահարն էր աղջիկ։ Այդ Boeing նվագախմբի հետ առանձնապես համատեղ մի հատ նոր պրոյեկտ է, որը կոչվում է BLM, այսինքն Սիմֆոնիկ մասկա։ Հա, ինքը արդեն օրկեստրը մեծացրել ենք մենք մի քիչ, որպեսզի ավելի հետաքրքիր լինի։ Հովանես, այո։ Շլավ եմ կտրատում։ Ովքեր են ձեր երկրպագունները, ովքեր են կանչում իրենց միջոցառումներին կամ արդյոք կանչում են դեթե։ Չէ, կանչում են վստահաբար, վերջերս նույնպես ես նույնպես փորձում էի ձեզ հրավիրել միջոցառման, բայց հասկացա, որ այնքան զբաղված եք, որ պետք էր 6 ամիս առաջ ձեզ հետ։ Սուրեն, դու շատ լավն ես, ես գիտեմ։ 6 ամիս առաջ, այո, լինում են դեպքեր, որ 6 ամիս առաջ են ասում, բայց ոչ միշտ, ուղղակի այդ օրը համընկա, որ մենք զբաղված ենք, թե չէ այդքան խիստ զբաղված չենք։ Լավ, կտրատեք սոխը, երբ որ վերջացնեք, կշարունակենք։ Լավ, մերսի։ Այո։
Առաջ անգամ ես կյանքում սող կտրտու։ Չկամ ես։ Մերը։ Բայց լավ եմ կտրատում։ Մորդում ես։ Չես թումա դանակը լավը չէ, դու լավ ես։ Չէ դանակը լավ, հա չէ։ Ես թումա տակի ես բանը լավը չէ։ Այն որ երաժիշտը ինչ պատճառաբանություն ա բռնմասմա դաշնամուրը լարած չի, չէ։ Այսինքն լագելու եմ, որ մի բան պետք ա ասեմ։ Չէ, բայց շատ ված չեմ կտրում, լինի։ Չէ, նորմալ, նորմալ։ Լանես։ Այո։ Ահա, Փաստորեն Սլաբադա եք օգտագործում։ Փաստորեն։ Ճիշտ եք անում։ Ինչ ենք հիմա անում։ Հիմա սոխարոց ենք անում ոնց որ։ Ահա։ Ահա։ Այստեղ կտրատեցիք սոխը։ Այո, սոխը եւ քերեցիք սխտոր։ Քերել եւ կտրատել, հիմա բերում եմ ես։ Ահա։ Ավելացնում եմ։ Ահա։ Իրան։ Կեցեք։ Հովանես, իսկ ձեր փորձերը որտեղ են ընթանում, որտեղ եք փորձում, որտեղ եք ստեղծագործում։ Մենք ունենք ստուդիա, վերջի երկու տարին արդեն ընդեղ ենք փորձեր անում, այո, մենք ստուդիա ենք մեր համար սարքել։ Բացի քավըրներից կարծեմ դուք ես վերջես սկսել եք նաև ձեր հեղինակային երգերը, հա՞։ Ո՞վ է հեղինակը, ո՞վ է երաժշտունը գրում խոսքերը։ Մինչև օրս ես եմ եղել, էլի շարունակական երաժշտության հեղինակը ես եմ, բայց բառերը արդեն նոր երգ ունենք։ Ահա։ Այդ նոր երգը բառերի հեղինակը իմ լավ ընկերն է, Պոնչը, Ումսի։ Միշտ ասեմ, շատ տաղանդավոր տղա է այդ առումով, բոլորը գիտեմ, որ տաղանդավոր է, բայց նաև կարող է լավ պոետիկ մտքեր ունի։ Հետո համագործակցում ենք, էլի նոր երգ ունենք Գրիգոր Կոկչյան։ Պետք է խառնել, պետք է խառնել։ Դեռ ոչ, ես խառնել եմ, այո։ Հա, հա։ Ես քանի որ գիտեմ, որ առանձնապես հմուտ չեք խոհանոցում։ Չէ, սոխարած միշտ արել եմ։ Հա, սոխարած անում եք եւ վերջ։ Գնում։ Խապում էլի։ Հա, սոխարած միշտ արել եմ։ Ու նայում եմ ո՞նց ալնում։ Չէ։ Իրան պետքա խառնել, այո։ Ես ես ընթացքում, որ ինքը լինում է, պետքա լոլիկը կտրատեմ։ Այո։ Ձեր թույլտվությամբ ես կտրատեմ լոլիկը։ Կտրատեմ լոլիկը։ Եվ մի փոքր պատմեք ընդհանրապես ձեր բենդի մասին, լավ։ Այո, պատմեմ։ Հայք համերաշխենք, թե խնդիր։ Շատ հաճ համերաշխենք, ես ընկերներիս հետ արդեն 7 տարի համենայն դեպս արդեն։ Ստեղծագործական խմբերում ոնց կարելի անընդհատ հաճ։ Հավատացեք, զարմանալի է, բայց այո, կա նման բան։ Մենք հկշտություններ չենք ունենում։ Իրականում ես ունեմ այն ժամանակ, երբ որ շատ դրամ են սկսում աշխատել։ Ես այդ հարցին չեմ կարող պատասխանել։ Ասվաստան նման խնդիր մենք չունենանք։ Ասվաստան շատ դրամ աշխատեք, խնդիր չունենք։ Այո, այո, շատ դրամ, որովհետև չգիտեմ ինչ կլինի շատ դրամի դեպքում։ Բայց վստահ եմ, ուղղակի չեմ ուզում, էլի, ասեմ։ Դե նոր երկեր կծնվեն։ Հա, փարկ ասու, այսօր էլ դրամը քիչ չի, շատ գրուպնի մի նկարեք իմ լոլիկ կտրատելը։ Ամենս նորմալ։ Նորմալ է, չէ՞։ Այո։ Լոլիկից է։ Տեսեք, կարևորը սիրով անեք, կարևորը սիրով անեք։ Չես գացե այն երգը, որը որ սիրով եք երգում, շատ ավելի ուրիշ արձագանքի ունենում, քան այն երգը, որը որ սիրով չեք երգում։ Էներգիան փոխանցելի է, էներգիան փոխանցվող է ու հանդիսատեսին երբեք չես կարող խաբել։ Դու դա ավելի վստակ ասես, որ ես ճիշտ եմ, Սուրճան։ Իսկ ովքեր են ձեզ ավելի շատ լսում, որ տարիքային այսպես սեգմենտը։ Ինձ թվում է 25 տարեկանից բարձր։ Չհաշված նախագիծը, որտեղ մենք մասնակցում ենք Women's Club-ը, վերսալ փրկեցի։ Ահա, մերսի շատ։ Հիմա արդեն նաև տարիքով արդեն ավելի երիտասարդներն են սկսել մեզ շատ լսել, բայց փորձը ցույց է տվել, թե մեր համերգների առումով, թե բան 25-ից բարձր տարիք ունեցող մարդիկ ավելի շատ են նախընտրում մեզ իրենց առիթներին, կորպորացիաներին հրավիրելու։ Ինձ թվում է դրա գաղտնիքը մենք գիտենք, որ ոչային բարձ։ Այո։ Ինչ ենք անում հիմա։ Հիմա տոմատն ենք ավելացնում եւ թողնում ենք, որպեսզի ինքը իր ջրով մի քիչ եփվի, ավելացնում ենք եռացրած ջուր։ Հիմա ավելացնում եմ տոմատը։ Բայց փոքր ժամանակ հաղորդումներ կար, կհիշեք դուք, որ սարքում էին, մենք նայում էինք։ Մենք ուտում էինք տան տատիկի կարկանդակները, բայց այնտեղ շատ համով բաներ էին սարքում, ես վստահ եմ, որ ու կուզենամ, որ բոլոր այն մարդիկ, ովքեր նայում են այս հաղորդումը, ավելի համով բաներ ուտեն,
ու կարկանդակի հույսին չմնա։ Չես գլուխը տակը մտցնում Հովանես։ Բա ո՞նց անեմ։ Էստեղ չես գալու։ Մերսի։ Ինչ այլոց գործի չենք դնում, որովհետև ձայնը խանգարում է։ Ինչ արումով։ Դե հա ու տակությունը լավ չի դա։ Չէ, չէ, սրա ձայնը։ Հա, արումը դրա համար գործի չենք դնում, թե չէ սովորաբար։ Ձեզ խնդրեմ, ձեզ մի բան երեք հիշա։ Ես ուզում եմ հիշեմ ինչ եմ անելու։ Ինչ թվում է ավելացնել։ Իսկ ինչ եք կարող եք երկել։ Ավելացնելու եմ ջուրը։ Մի քիչ երածրած ջուր եմ ավելացնում ես։ Վստահ։ Շատ հեռու է, այո։ Չէ, բայց նորմալ է։ Վերջ, թողնում ենք, որպեսզի նա եփվի։ Այ հիմա ձեզ մոտ գյումրեցին արտնացավ, այն որ անտատ խոսում են։ Հումոր պետք է անի, բան, չէ։ Դե, չէ, ես հումոր չեմ անում, ես բաղադրիչներն եմ ասում։ Այդ մասով։ Մյուս մեր գործունեությունը, որ պետքա մենք ծավալենք, սիրելի հեռուստատող, սիրելի սիրելի։ Դավիթ այնտեղ էսպես ասում է. Խնդրի թող երգի, խնդրի թող երգի։ Երգեմ։ Խնդրում եմ։ Ինչ երգեմ։ Ասեք երգեմ։ Անցնում են կյանքից ջահել օրերը։ Այո։ Ջահել օրերը։ Սիրահարության ջահել չես մնա, ծերություն կգա, աշխարհը փուջ է, քեզ էլ չի մնա։ Սուրեն ջան, շնորհակալություն։ Քեզ էլ նվիրված եմ։ Շատ զվարթ երգեցիք տխուր բաների մասին։ Տխուր չի, դա ճիշտ է, բայց տխուր չի։ Ջահել չես մնա, ծերություն կգա, կյանքը վայելի։ Ձեր տարիքում դա տխուր չի, այո։ Այո։ Լավ, ընդմիջենք եւ շարունակենք։ Ընդմիջենք եւ շարունակենք։ Այո։ Հովի, չքան ես 23? 23. Չէ, 21 նոր եմ եղել։ 21։ Լուր 21։ Չէ, 28։ 8։ Այո։ Չէ, բայց 22-ի ես, հա, 22-ս ես զգում, չէ, երկից զգացի, չէ։ Երկից զգացի է։ Այ 48-ում տենց չես երկի հետ, կամ 52-ում։ Բայց ես քեզ կոմպլիմենտ անեմ, դու 48 չես երևում։ Դե որտեվ 48 չեմ։ Լահագին կա մի 5 տարի, 4։ Ահա։ Հովանես, բամբասեցինք մեր շոու բիզնեսից, էստրադայից։ Շատ։ Հա, բայց չենք կարող այսպես կադրում ասել, համել դրա կարիք չկա։ Լավին լավ ենք ասում, վատին վատ։ Ինչ ենք անում հիմա։ Հիմա ավելացնում ենք բրինձը, կարելի է։ Լվացել եք բրինձը, հա։ Ինչ թե խորթ են տալիս չլվալ բրինձը։ Մի հատ հարցրեք ձեր կնոջը, լվացել է թե ոչ։ Բրինձը կարևոր հարց է։ Հա որ։ Գրեթե բրինձը լվացել ես։ Ոչ։ Ոչ, բրինձը լվացած չ։ Խորթ են տալիս բրինձը։ Էլի մտմաստը։ Այդպես պետք է անել։ Չէ, մանը։ Շատ հարց։ Կարող եք հարցնել այստեղից այնտեղ։ Չէ, չէ, այտենց։ Ինչ անել, խառնել։ Չէ, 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 ոչ մի բան չի։ Այդ մեկը գիտեմ, որ խառնել պետք չի, ասենք պետք է ամբողջական իրան տարածել։ Այդ տղամարդիկ հետո պետք է իր վրա ավելացնենք կրիվետկաները։ Տամ։ Այո, եթե կարելի է։ Խնդրեմ։ Ոնց է լինում գրիվետկա հայերեն, Սուրեն օգնել ինձ։ Ծովախեսգետին։ Դավիթ ասում է ծովախեսգետին, բայց այդ պես չի, ուրիշ կերպ ակոշում, շատ բարդ է։ Հա, բայց չասենք, բարդ է, պետք չի, թող, թող, այո, թող ծովախեսգետին։ Էսպես հատ-հատ, ինչև առավոտ շարելու։ Չէ, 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 ինչև մի ժամ։ Մենք հա բաներ ենք ավելացրել, գիտես։ Մեկնաբան եք։ Սև պղպեղ, շաֆրան, աղ, այսքան։ Իսկ պետք է այսպես գեղարվեստորեն, հա։ Դե ոնց, էս ինքը չի խառնվում, Սուրեն ջան, ոնց դնում ես այդպես էլ մատուցելու ենք, դրա համար էլ սենց գեղարվեստական ձևով եմ փորձում անել ես։ Հովանես, իսկ ձեր այսպես ելույթներից առաջ դուք տենց լավ ճաշում եք, թե ոչ։ Ես եմ Կիսասովա, չէ՞։ Այո, ելույթներին դերասաններն էլ են խորտ տալիս, բեմ դուրս գալուց առաջ կիսա քաղցած դուրս գալ։ Բացի խորտ տալուց ու ճիշտ ու սխալը իմանալուց ոնց է պետք անել, ին մոտ մինչև բեմ բարձրանալը լարվածությունը միշտ։ Դու այսքան ինչ ենք անել։ Դե տեղ չկա։ Չէ, վրան շարի։ Հա, լո՞ւմ։ Մի հատ հարցրու։ Երկրորդ շարք կարելի է շարել։ Երկրորդ շարք կարելի է շարել գրեթե։ Ցանկալի չէ։ Բայց շատ։ Շատ։
Ափսոսը։ Դե ափսոսը շորը։ Ես ասի ես։ Ես կարծում եմ կարող եք նաև առաջի շարքում տեղավորել։ Միշտ առաջի շարքի տոմսերը թանկ են, բայց 4-րդ 5-րդ շարքում ավելի լավ երևում ամեն ինչ։ Հա, չէ՞։ Թե ինչ է կատարվում բեմում։ Իսկ թվում է ամենակ Հայաստանում շուտ առաջի շարքի տոմսերը վաճառվում շատ արագ։ Ինչ կասես, դու ավելի լավ ես։ Ես կարծում եմ, այո, եւ գիտեք, չէ՞, Հովհանես, ամենաանհարմարը կառավարական օթյակից նայելն է, թե ներկայացումը, թե համերգը շատ անհարմար է, բայց բոլորին թվում է, որ դա ամենալավ տեղն է թատրոնում կամ համերգասրահում։ Իսկ թվում է առանձին տեղ է, զուտ է դա իր տարբերությունը։ Ահա։ Այո, այստեղ կծու պղպեղ ունենք եւ ծաղկակաղամ։ Կծու պղպեղը չգիտեմ ինչի համար, հա։ Բայց ծաղկակաղամբ պատրաստելու ենք, կարանք անցնենք ծաղկակաղամբին, բայց մինչև անցնելը այստեղ գործողություն ունենք անելու, այդ գործողությունը անենք, ավելացնում ենք ջուր եւ թողնում ենք որպեսզի եփվի։ Եթե ջուր ենք ավելացնում, երրորդ շարքն է կարելի է շարել։ Ոչ, ոչ, նույնիսկ օթյակը։ Ոչ, այսպես լավ է։ Լավ։ Ջերմ հանդիսատես ավելի լավ է, քան շատ, բայց ոչ ջերմ։ Ավելի լավ է քիչ հանդիսատես լինի, ջերմ։ Իսկ եղել են համերգներ կամ ելույթներ, որ ոչ մի կերպ չէ կարաց է շարժել հանդիսատեսին։ Շարժել նկատում եմ, որ Փարկասու ոչ, բայց այդ իմ Պարեն ուրախանան ձեզ հետ։ Փարկասու ոչ, բայց այդ մենակ իմ շնորհքը չի եւ երաժիշտների, ինձ թվում է ծրագիրը իր գործը անում է, բազմաժանր ծրագիրը իր գործը անում է, ցանկացած ճաշակի մարդուն բավարարելու խնդիր չունենք։ Հիմա որքան պիտի սպասենք։ Որքան ենք սպասելու։ Սիրելիս։ Սիրելիս։ Որպիսի եփվի, որքան ենք սպասելու այս 20 րոպե։ Օքեյ, մերսի։ Միշտ Հովհանես, Գյումրվա բարբար ընդհանրապես չկա ձեր մոտ։ Թե այսպես տեսախցի դիմաց եք փորձում գրել։ Փորձելու խնդիր չունեմ, կարող եմ համեմ։ Գյումրեցիներ շատ բարդ են փոխում իրենց բարբարը։ Ինձ թվում է ինձ օգնել է ծառայությունս։ Սուրեն ջան, Երևանում եք ծառայել։ Երևանում ծառայել եմ, այո, բացի դրանից մասնագիտական ինձ թվում է մասնագիտությունն էլ իր գործ անում է, երբ որ տեսախցիկի առաջ է։ Մենակ ես լորեցեմ, որ պահին ցանկանաս կարող եմ լորվա բարբարով, խորը բարբարով խոսել։ Իմ մոտ այնպիսի կարծիք ունեմ, որ դու ցանկացած բարբարով որպես ռեժիսոր կարողանաս խոսել։ Չէ, այդպես չի։ Այդպես չի։ Չէ, այդպես չի։ Ես էլ նույն ձև Գյումրվա բարբարով շատ եմ խոսում ծնողներից հետ միանշանակ, ընկերներից ու Գյումրիում։ Այո։ Էլիա պետք է ստանա։ Ես մասը։ Եթե հարց ունեք, կարող եք ուղղել ձեր կնոջը, ինչ անել։ Դեռ ոչ, չունեմ։ Չունեք։ Չէ, ես ուզում եմ մի քիչ ինքս։ Իսկ կիտրոնը այստեղ ինչի համար։ Կիտրոնը դա մեզ պետքա այս ուտեստի համար։ Վերջում, հա։ Վերջում, այո, ինքը պետքա որպեսի ցանկացողները ավելացնեն ու համեղա լինում, ես երեք փորձել եմ ճիշտ ասած։ Մի րոպե, ես ի՞նչ գաղտնիքներ եմ ասում։ Երեք ի՞նչ եք փորձել։ Երեք է սուտեստը ես նորից սարքել եմ, որ կարողանամ այսօր սարքել։ Փորձ եք արել։ Հա, ես երբեք չեմ սարքել։ Այսօր պրեմիերան է։ Այսօր, այո, առաջի անգամ ես ուզում եի տեսնել ի՞նչ համ է գալիս այս ամեն ինչ։ Եվ շատ համեղ էր։ Ասում դες, ես ծովա մտերքի սիրար չեմ։ Բայց այս դեպքում դարձակ։ Չդարձա, ուղղակի կարողացա ուտել։ Այդքան է։ Լավ, ընդմիջենք շարունակենք։ Սիրով։ Ինչ է պետք անել այդ։ Ինչո՞ւ չգիտես ինչ անես, նվանում ես, կարծեմ լվացած էր։ Չէ, ինձ թվում է լվալը ամեն դեպքում պետք է։ Չէ, լվացած չէ ծաղկակաղամբը։ Չէ, պետք է լվալ։ Ասեք ինչ է պետք անել։ Վերջ, հետո։ Հետո ես գիտեմ, հետո ես գիտեմ։ Հա։ Ինչա։ Ինչա, ես գիտեմ, բայց։ Ես գիտեմ, ինչա, հետո։ Աղով ջրի մեջ։ Աղով ջրի մեջ երրացնում ենք։ Երրացրու։ Հենց հիմա։ Շառնակենք։ Այո, ծաղկակաղամբը մենք խաշեցինք արդեն։ Ջրի մեջ, աղաջրի մեջ խաշել ենք։ Հիմա պետքա իրան տապակենք, այո։ Հիմա պետքա մենք իրան տապակենք։ Գնանք հիմնարկա։ Իսկ մեր հիմնական ուտեստը պատրաստ է։ Հիմնական ուտեստը, այո, արդեն պատրաստ ենք։ Կարող եմ մի պահ բացել, հա։ Խնդրեմ։ Օ՜, կարելի է երրորդ, չորրորդ շարքի շարել։ Հա, սխալվեցինք։
Ահա, թաթախում ենք ալուրի մեջ։ Ահա, թաթախում ենք ալուրի մեջ։ Շատ ված ենք թաթախում ալուրի մեջ։ Որտեվ առաջի անգամ ենք թաթախում։ Առաջի անգամ ենք թաթախում։ Անկեղծ ասեմ, ես էլ երբեք չեմ արել դա։ Բայց կարծում եմ կկարողանամ։ Ահա։ Ահա, հիմա պետք է մի քիչ էլ Ահա, պետք է թարսանել։ Ես ինձ սկզբից ձվի մեջ ինֆորմացիան նման ձև են դրել։ Թաթախել, հետո ալուրի մեջ։ Լավ։ Ոնց արել են, այդպես է արել։ Ոնց ասել են, այդպես է կանենք, մենք ինչի տերենք, ուրիշ բան անենք։ Ահա։ Իհարկե, այս ամենը դեռ մի 45 րոպե մեզնից կխլի, բայց կարևորը լավ ստացվի։ Ինձ թվում է համով ալնելու, երևի։ Բայց այն հաստատ համով է։ Զգացվում է, երևում է։ Այո, այո։ Հստակ համերը։ Լավ։ Տապակեք եւ արդեն կհանդիպենք սեղանի շուրջ։ Շատ լավ, շատ լավ, սուր։ Ամեն անգամ էսպես, հա։ Որ պահը լվացում ես նորից երկրորդը, երրորդը։ Դե՞ս ո՞նց է, որ ձերքերից մի բան անում, ա չեմ կարողանում շարուն ոչ մի բան անում։ Խառնվում եմ իրար, սուր ջան։ Լավ, մենք Դավիթի հետ գնանք, Իրիկունը կգանք։ Հա, գնելու, հա։ Գնացեք։ Ո՞նց որ։ Հա, դժվար է փաստել։ Բայց այլա շատ համեղ ստացվելու։ Ինձ էլ է թվում։ Ես ամենան դեպս սիրով եմ անում աղբյուրը։ Լավ, կհանդիպենք սեղանի շուրջ, կտեսնենք, կուտենք, կտեսնենք, այո։ Փորձում ենք հասկանալ, ինչ երկա հայկական ուտեստից առաջ։ Բացի խորովածը բերիր, հա։ Խոզուկը, խորովածը մենք փոխեցինք գրիվետկեն տա։ Դե, բացեմ, տեսնենք մի հատ աշխատանքը։ Վայ, վայ, վայ։ Խնդրեմ։ Ահա, այստեղ աղցան ավելացավ, որը այո, արագ պատրաստեց ձեր կինը։ Էս էլ հա ոնց որ ավելացել։ Այստեղ եւս մեկ աղցան, թաբուլե, հա, ոնց որ։ Այո։ Բայց մեր հիմնական հոգեստը սա է։ Եթե սկիզբ ազդարը կհամտեսենք։ Նախ շնորհակալություն որ եկաք մեր տուն, մեր տանտրները միշտ բաց են ձեր համար։ Ուզում եմ խմեմ, որ սոված մարդիկ չլինեն աշխարհում։ Այո, հիանալի։ Ընդո բոլորը քուշ լինեն։ Եվ հիանալի մարդ։ Մեզ բարո, բարի ախորժակ։ Բարի ախորժակ։ Խնդրեմ։ Փորձեմ։ Համեցի, հա ոնց։ Բայց ես հասկացա, որ ես տարբերակը կարա նաև բան, կրիվետկան մակրոսը։ Բայց մենք խնդրում եմ ճիշտ ասել, ինձ շատ հետաքրքիր է։ Ճիշտը։ Հա։ Ինձ համով թե Հայաստանի քեսը սիրում ա, որ ճիշտ եմ խոսում, ինձ ճիշտն եմ ասում, սուր հարց եմ տալիս։ Մյուս քեսը։ Ես քեզ խնդրում եմ։ Մյուս քեսն էլ աթում ա, որ տենց։ Այդքան անկեղծ ու բան էլի։ Հմ։ Չեմ։ Այստեղ կրիվետկեն բրինձը շատ համով է դարձրել, դա կրիվետկեն ինքը տերից համով է։ Չէ, ստացվել է։ Չէ, մերսի։ Փորձելու եմ, էլի եմ փորձելու։ Ծաղկա կաղամբել փորձեք անպայման։ Հմ։ Մի հատ կարևոր բան ասեմ, ես մոռացել եմ խանութից կանաչ ոլոր։ Կանաչ ոլոր առնեմ, բայց կանաչ ոլորը տեսքի առումով միանշանակ։ Հիմա ընդհանրապես կարիքը չկա, մոռանալը հենց այնպես ստացվեց։ Այո։ Ինքը ամենան դեպս հենց էլ է շատ համով փորձեք ամբողջ։ Թող մեր հերոստատիտողը հենց այս տարբերակը փորձի։ Ահա։ Կանաչ ոլորը փչացնելու էր համը։ Հնարավոր։ Շնորհակալություն, ես երբևիցե բրինձ այս տարբերակով չէի փորձել։ Շատ համեղ էր, խորթ եմ տալիս մեր հերոստատիտողին կրկնել։ Բացահայտում էր մեզ համար։ Այո, Յորգի, ինձ էլ շատ դուր եկավ, շնորհակալություն ձեզ, նորից կսպասեմ ձեզ, Սուրեն ջան, մերսի ձեզ։ Որվա լավ շնորհակալություն, մենք գնացինք տեսցում։ Ձեզ նույնպես, տեսցում, տեսցում, լավ եղեք։ Շատ յուրօրինակ ու հետաքրքիր հաղորդում է, իրոք, ես շատ եմ սիրում ես հաղորդումը, տղերքը բացի նրանից, որ հաղորդման մեջ են յուրօրինակ ու լավը, իրանք կյանքում էլ շատ լավն են ու ընկերական ու շատ սիրված։ Շնորհակալություն ձեզ, լավ եղեք։ Совсем я созрел для решений, притворяться устал от таких отношений, натуральный во всем. И таким будет ужин, я добавлю его, он для этого нужен. Кетч, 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 кетч. Женщина, слушай, мужику нужен настоящий ужин.
Arabica cappuccino. Enjoy rich and creamy foam with choco granule. Torabica cappuccino. Authentic cafe experience anytime, anywhere. Անուշիկս արդեն գալիս է։ Ինչ ցանկանայիր որ բերեի։ Ուրեմն տակ, կբերես հյուսիսատլանտյան լոսոս, թայլանդական բրինձ, կաղամ բրոկոլի հունգարական, ֆրանսիական գինի կվերցնես, աչափի բերքից, 90 թվից վերև չլինի, ու ալյուր չմոռանաս։ Իսկ ինչ ալյուր, կանադայի հարավում աճեցրած սորենի ամուր տեսակներից ալյուր։ Ոչ քաղցրես, մարանի կալուր։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, մարանիկ։ Система Organic Control подтверждает безупречную природную чистоту масла Слобода. Слобода Organic Control – проверенное качество природного продукта. Վստահեցնում եմ ձեզ, ծովախեզգետինը և բրինձը ավելի քան համահուն չեն, շատ համեղ։ Փորձեք պատրաստել։ Այսօրվա համար նախատեսել եք այսքանը, մնացեք խաղությամբ։